Արգարժան նախագահ, հարգելի գործընկերներ, էլ կլասիկոից հետո մի քիչ անհետաքրքիր գուցե լինի, բայց մեր ոլորտին վերաբերում ես էլ փորձեմ, քանի որ շատ խոսվեց նաև դրա գրոնային, այս օրերի ընթացքում մեր մի քանի դրա գրող գործընկերների հնչեցրած ելույթներին անդրադառնում։ Նախ պարոն Մանուկյանը, Գեղան Մանուկյանը, խոսելով հանրային հեռուստաընկերության մասին, հիշատակեց իբրև թե վատ բան, որ գովազդը արգելված էր, իսկ հիմա կա։ Ես իհարկե չեմ պաշտպանի հանրային հեռուստաընկերությանը ոչ բովանդակային առումով և ոչ էլ այլ տեսակետից, որպեսզի շահերի բախում չդիտվի, հասկանալի պատճառներով, բայց գովազդի մասին կխոսեմ։ Ուրեմն, Հայաստանի Հանրապետությունում ստեղծվել էր մի ընկերություն։ Այս ընկերությունը վաճառում էր գովազդ կամ իր միջոցով վաճառվում էին գովազդ հեռուստաընկերություններին։ Պարոն Մանուկյանը շատ տեղին հիշատակեց, ես էլ եմ դիտել և շարունակում եմ դիտել երկիր մեդիայի շատ ու շատ հաղորդումներ, որոնք իսկապես լավն են։ Այդ հաղորդումները շատ ու շատ ավելի լավ կլինեին, պարոն Մանուկյան, որ այդ ընկերությունը չլիներ, որը տալիս էր իբր ռեյտինգ, որ օրինակ երկիր մեդիայի ռեյտինգը շատ ցածր է և բարձր է միայն այն երկու հեռուստաընկերությունների ռեյտինգները, որովհետև այնտեղ գովազդը պետք է վաճառվեր ռոպեն $2000-ով։ Այդ գումարը չէր գալիս ձեր մոտ, գալիս էր շատ կոնկրետ հեռուստաընկերություն, որը էլի պատկանում էր էլի այդ նույն գովազդատու ընկերությանը, բայց ավելի խորքն են գնացել։ Այդ գովազդատու ընկերությունը այդ ռեյտինգները տալիս էր գիտեք ինչ միջոցներով, ստեղծելով սեփական չափիչ ընկերություն։ Եվ չեմ ուզում շատ փակը գծեր բացեմ, բայց կարծում եմ առաջիկայում այդ մասով կլինի ուսումնասիրությունը, վստահ եմ կհարուցվի նաև քրեական գործ, և պարոն Մանուկյան, այդ ժամանակ դուք իսկապես կապսուսակ, որ շատ ու շատ գուցե տարիներ առաջ չի եղել այդ ազատ գովազդային շուկան, որը որ այսօր դուք ունեք։ Ես երկիր մեդիա հեռուստաընկերության տնօրեն կյանքիս մեջ մեկ անգամ եմ տեսել այս կարգավիճակում։ Եթե տպավորությունս հարցնեք, անկեղծ ասած, երկրորդ հանդիպմանը սիրով նորից կհանդիպեմ նրա հետ և խնդրեմ իրեն հարցրեք, թե ինչ լավ հաղորդումներ կստեղծվեին այս տարիների ընթացքում և գուցե մեր հասարակությունը շատ ու շատ ավելի լավ իմանար մեր գյուղերի, քաղաքների, մեր հերոսների մասին, եթե նորից եմ ասում, այդ գումարները չհոսեին մեկ մարդու գրպան։ Խոսեց լրագրողների վիրավորելու, թեև պարոն Ալեքսյանը պարզաբանեց, բայց դիկին խամոյան, եթե ոչ միայն պարոն Ալեքսյանը ցանկացած որևէ մեկը վիրավորել է, ես էլ եմ ներողություն խնդրում, բայց ոչ թե նրա համար, որ լրագրող է, այլ որ մարդուն է վիրավորել։ Դուք ինձ հարցնում եք, ինչու ես չեմ անդրադառնում, երբ վիրավորում են լրագրողին, որովհետև ինձ համար մեծ հաշվով տարբերություն չկա, այդ մարդը լրագրող է, պատգամավոր է, տնտեսագետ է, թե իրավաբան է։ Եվ երկար ժամանակ մեզ այս վիրավորանքի հա շարունակություն, որպես մեղադրում էի կատելություն, հայույանք և այլն և այլն, գուցե տարօրինակ բան եմ ասում, բայց հարգելի ընդդիմություն, խնդրում եմ մի հայույեք իրար այսօր։ Այսօր լրատվական դաշտը լցված է և մենք տեսնում ենք, որ երկու ընդդիմադիրներ իրար ամենավերջին հայույանքներն են տալիս։ Հիմա այստեղ էլ մենք չկանք, լավ, մենք որևէ մեկին ոչ բան ենք ասում, ոչ էլ կամ բացենք հեռախոսը և թերթենք Facebook-ը, սքրոլանենք ու տեսնենք ամեն, չգիտեմ, 4-5-րդը գալիս է ընդդիմությունը մեկը մեկին, ամենավերջին հայույանքներն է տալիս։ Ես հպարտ եմ, որ աշխատել եմ մի լրատվամիջոցում և որպես լրագրող եղած ժամանակ որևէ մեկին չեմ վիրավորել, ոչ ստատուսով, ոչ նյութով։ Այստեղ նստած են շատ ու շատ մարդիկ, որոնց մասին ես նյութեր եմ արել, պարոն Օհանյանը, պարոն Մինասյանը, ձեզանից նաև մի քանիսը գուցե, բայց այսօր ես այդ մարդկանց կարողանում եմ պարզ ճակատով նայել և բարևել, որովհետև ես իրանց չեմ վիրավորել, կարող ամենաստուր քննադատությունն եմ արել։ Ավելին ասեմ, պարոն Օհանյանը եղել է մի ժամանակ, որ ինձանից շատ ավելի սուր է քննադատել, օրինակ նույն հանրապետականին, երբ Ռաֆի Հովանիսյանի հետ դաշինք էր կազմել և գուցե օբյեկտիվորեն շատ սուր քննադատում էիք Սերժ Սարգսյանի քաղաքականությունը։ Եվ լրագրողներից նաև տիկին Արեքնաս Մանուկյանը։ Տիկին Մանուկյանը, անկեղծ ասած, այս 2-3 օր մի քիչ հենց այսպես ասած առիթ եմ ման գալիս, որ խոսեմ։ Դուք մի շատ իմ կարծիքով կարևոր և լավ բան ասեցիք, հիշատակելով, անունը չեմ հիշում, բայց մի պաշտոնյա էր այստեղ, որ ասեցիք, որտեղից նրան
այդքան գումար։ Անկեղծ ասած, ինձ էլ է հետաքրքիր եւ կարծում եմ, ձեր այդ ելույթի այդ հատվածը մեր հասարակության մի հսկա, այսպես ասած, խմբին, շատ ավելի մեծ խմբին, շատ ավելի շատ է հետաքրքրում, քան ձեր մյուս այն ելույթները կամ ելույթի մյուս հատվածները։ Դուք իշխանություն եք, օրենս դիր իշխանություն։ Դուք ունեք նույն իրավունքներն ու պարտականությունները, նույն լիազորությունները, ինչ ես։ Եվ ես ձեզ առաջարկում եմ պարզապես, բերեք օրենսդրական նախաձեռնություն, ես էլ միանամ, համոզենք պարոն Վարդավանյանին, որ դա հակասահմանադրական չէ, եւ օրինակ 91 թվականից սկսած բոլոր պետական պաշտոնը պահեցնող անձանց այդ օրենքով պարտավորեցնենք հրապարակային ապացուցելու, որտեղից նրանց այդքան գումարներ։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ ձեզանից շատ ավելի շատ ես այդ քարոզը կտանեմ եւ կփորձեմ համոզել նաեւ քաղաքացիական պայմանագրի խմբակցությանը, որ սա լավ նախագիծ է, բերեք ընդունենք։ Որտեղ դուք ասում եք հայտարարություն, այո, ձեր նշած անձնավորությունը նշեցիք 300,000 դոլար, բայց մենք հայտարարները նայում ենք, այնտեղ 300 միլիոնի է հասնում մարդիկ կան։ Բերեք այդ նախագիծը, ես ձեզ վստահեցնում եմ, ձեր ռեյտինգը, ձեր քաղաքական թիմի ռեյտինգը շատ ավելի շատ կբարձրանա, քան այն ելույթները, որոնք քիչ առաջ այդ թվում ալես նաև իմ մյուս գործընկեր Տիկին Ագնեսա Խամոյանը։ Ես նաև ցավում եմ Տիկին Գալստյան, որ դուք, այսպես ասած, վատ ձևակերպումներ տվեցիք մեր հանձնաժողովին, որովհետև ով դուք եւ Տիկին Ելինար Վարդանյանը շատ լավ գիտի, թե հատկապես իմ եւ մեր հանձնաժողովի անդամների վերաբերմունքը ձեր նկատմամբ եւ ընդհանրապես մեր հանձնաժողովի նկատմամբ։ Երկուսին նախատեսված նիստը, դուք 2010 դեռ չեք գալիս, ինձ ասում են, քվորում կսկսենք, ասում չես զանգտանք, տեսնենք ինչ եղան։ Այսա կգան, այսա կգան։ Բոլորովին ամենավերջին նիստը։ Խնդրում եմ, գոնե մեր հանձնաժողովի մասով մի քիչ բարձր պահեք։ Թերևս այսքանը, բայց այս առաջարկը խնդրում եմ, էլի, եթե տենց իրավական ձևակերպման կամ բանի խնդիր կլինի, սիրով, այստեղ էլ կան իրավաբաններ լավ, այնտեղ էլ կան իրավաբաններ, նորից եմ ասում, այս տեմպերով, որ շարունակեք, ես հումորով կամ մեկ-մեկ շատ լուրջ, նաև Տիկին Գալստյանին եմ ես առումով ասեմ, մյուս ընտրություններին, եթե դուք մասնակցեք, կարելի է ձեր դրամավակին մենք գումար տանք, որովհետև ձեր ներկայությունը քաղաքական առումով մի քիչ ավելի շատ, այսպես ասած, մեր ձայները կբարձրացնի, որովհետև քաղաքացիները տեսնում են եւ այս կողմից ելույթներ եւ այս կողմից։ Ես չեմ ասում այս կողմ միշտ, այսպես ասած, բովանդակային եւ շատ կառուցողական կամ եւ այլն։ Բայց նախկինում էլ այս հատվածում նստած էին պատգամավորներ, ովքեր նույնա բովանդակ ելույթներ էին ունենում։ Այսօր իրանք չկան, այսօր կա այս թևը։ Եվ երբ որ դուք օրինակ այդ ոչի մեջ շարունակում եք, դուք իմ խորին համոզմամբ միայն ու միայն օգուտ եք տալիս կառավարող ուժին։ Քաղաքական առումով գուցե սխալ բան եմ անում, պարոն Արսենյան, բայց քանի որ ես չեմ ձգտում հավերժ մնալ կառավարող թիմում կամ ընդհանրապես քաղաքականության մեջ, սա ավելի հեռանկարային եմ ասում, որպեսզի իրենք հասկանան, որ եթե դուք այսօր ներքին հարցում անեք, դուք կտեսնեք, թե ձեր նույն խմբակցությունում ովքեր ունեն ավելի բարձր վարկանիշներ, եւ ես վստահեցնում եմ, այդ անձնավորությունները երբեք այստեղ չեն մոտեցել, ու տենց սուր, այսպես ասած, վիրավորական արտահայտություններով երբևէ հանդես չեն եկել, համեն դեպս ես չեմ տեսել։ Իրենց անուններն է չտամ, կարծում եմ իրենք շատ լավ գիտեն ովքեր են իրենք։ Վառ օրինակ երեք պարոն Մխիթար Զաքարյանը, շնորհակալ եմ ձեզանից ձեր հարցազրույցի համար, որ դուք նույնպես ներողություն խնդրեցիք, նշելով, որ եթե վիրավորել եք որևէ մեկին, ներողություն։ Ես ձեզ վստահեցնում եմ, ձեր այդ քայլը շատ ավելի շատ բարձր է գնահատվել, քան ձեր շատ ու շատ խմբակցության մյուս անդամներին։ Ես եւ դուք իրար չենք ճանաչում, ես այստեղ զեկուցել եմ մի նախագիծ, որը իմ կարծիքով գրված էր հենց ձեր համար, բայց այսօր էլ ես ձեզ տեսնում եմ, բարևում եմ, որովհետեւ ես ձեզ չեմ վիրավորել դրանով։ Կարող է դուք ասեք, չէ, ես շատ ուրախ կնեմ, որ մի օր պարզաբանեք, թե ոնց էր ստացել, որ ամբողջ հանրապետությունում կար մի հատ ես մի կիլոմետր տարածք, որտեղ ազատ գոտի էր, եւ այդ մեկ կիլոմետր տարածքը ձերն էր, որ չէ, հետևանքները չէ, խնդրեմ բացատրեք, այդ ոնց ստացվեց ամբողջ հարկային օրենսգրքում, ինչևէ, ինչ եմ ուզում ասել, ես իսկապես ուզում եմ, որ մենք էլի բանավիճեն կրվենք, բայց ապագայի հետ կապված, օրինակ պարոն Ռուբինյանի հետ Թուրքիայի հետ բանավեճը ապագայինա գոնե էլի միտված, եւ ես էլ եմ անկեղծ ասած ուզում իմանալ եւ հրապարակենք, թե որն է ձեր ասած կարմիր գծեր, որն է մեր, այսպես ասած, պահանջները, թեև շատ-շատ է խոսվել, բայց այդուհանդերձ։ Հա, եւ մի բան էլ, չնայած պարոն Վարդանյանը ասեց, բայց ես կարող եմ շատ-շատ, պարոն Վարդավանյան,
ասել, որ խախտվել է, բայց ես չեմ կարող ասել, որ ես եմ խախտել, որովհետև եկեք ընդունեք, որ այդ թվերը անցել է, էլի, որ իմ ասելով կամ այստեղի նստած մարդկանց ասելով պետք է այդ դատարանն արդեն ասել է։ Շնորհակալ եմ։